Քո խոսքի համաձայն խնդրում ենք, որ ներկա լինես այստեղ քո Սուրբ Հոգով։ Դու խոստացար եւ ասացիր, որտեղ 2 կամ 3 հոգի հավատքով իմ անունով հավաքվեն, ես այդտեղ ներկա եմ։ Տեր, խնդրում ենք, որ այսօր լսես ամեն աղոթքները եւ մարդկանց հավատք տաս, զորացնես հավատքով եւ կասկածը հեռանա եւ շատ բժշկություններ լինեն։ Խնդրում ենք քեզ, Հայր Հիսուսի անունով, ամեն։ Ես ինքս ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն է սեր քարոզում, բայց որ եկավ ժամանակը նա մտավ տաճարի տարած եւ շուտ տվեց սեղանները, ասելով, որ այս տաճարը սրբության տաճարը դուք դարձրել եք առևտրի եւ դալալության միջավայր։ Նույնիսկ Հիսուս Քրիստոսը մտավ տաճար եւ շուտ տվեց այս սեղանները, որտեղ պղծվում էին սրբությունները։ Եվ մենք չենք կանգնելու ոչինչի առաջ։ Տերներ, ուզում եմ իմանաս, որ Տերը անսպասելի հանկարծ գալիս է եւ ուզում եմ շատերը վկային եւ ասեմ, որ եղել է, որ աղոթել են եւ դեպք չի եղել, բայց հանկարծ մի օր հրաշք եղավ եւ բժշկվեցին։ Այո, կան տես մարդիկ, ուրեմն մենք այո, մեզանից է կախված, արդյոք Տերը կգա թե չէ, որովհետեւ Տերը միայն դուրն է թակում։ Շատ կարևոր է, որ մենք ինչ ենք ասել, մենք մեր ժողովրդին խոստա, մենք ասել ենք, որ մենք մեր ժողովրդին չենք խաբելու, չենք, սա ամենակարևորն է, վստահությունը ընդհանրապես։ Այս վերջերս մենք կուսակցական ֆորմատով նաև կորոնավիրուսի հարցն էինք քննարկում, թե ոնց պետք է լինի, սպառնալիք եւ այլն, եւ մենք եկանք մի եզրակացության, որ այստեղ, ինչպես եւ մնացած հարցերում, ամենակարևոր բանը վստահությունն է։ Ժողովուրդը պետք է 100% վստահ լինի, որ այս կառավարությունը բացառված է իրանից որևէ բան թաքցնի։ Կրնի դա կորոնավիրուսի մասին, մենք մեր թերություններն չենք թաքցնում, ձեզնից ժողովուրդ ջան, չենք թաքցնում թերությունները։ Այս մեր աղոթքները լսվում են Աստծո կողմից, միգուցե մեր աղոթքը չլսվի հարևանի կողմից, որովհետև հնարավոր է, որ նրանք մենք բարձրաձայն չաղոթենք, նրանք էլ չլսեն, բայց քո աղոթքը պարտադիր լսվում է Տիրոջ կողմից։ Սիրելիս, եկեք լինենք հավատքով, բժշկվելու համար 10 ժամ պետք չի, ոչ էլ ժամեր։ Ասում են Շուշին ծախել են, ո՞վ է ծախել Շուշին։ Շուշին եթե ծախել են վերջին 30 տարվա ընթացքում, որովհետև Շուշին մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի, որ պետք էր ինչի էր այդ վիճակում։ Իսկ Շուշին հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի % ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի % ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է այդ կարգավիճակով եւ մեկ էլ ասում եք, բա հայտարարել ես Արցախը Հայաստան է։ Եթե դուք համարում եք, որ Արցախը Հայաստան չէ, եւ դա ձեր դիրքորոշումն է, ուրեմն ձևակերպեք։ Եթե մեր հավատքը համապատասխան լինի եւ չկասկածենք, այսինքն մի փոքր հավատք ունենանք եւ չկասկածենք, վստահ ասում եմ ձեզ, հրաշքը կլինի, որովհետեւ Տերը ասել է, ինչ խնդրեք պիտի տամ ձեզ, ինչ որ խնդրեք իմ անունով, կանեմ, որ հայրը փառաբուրվի։ Սա է հիմնական առաջընթացի հիմնական բանաձևը։ Այո, պետք է ունենալ համարձակություն կայացնել որոշումներ, ի սկզբանե իմանալով, որ սխալները անխուսափելի են, սխալը մի կողմից վատ է, բայց մյուս կողմից սխալը առաջընթացի կարևորագույն գրավականն է, որտեղ եթե որևէ մեկը վախենում է սխալվելուց, ինքը անխուսափելիորեն կանգնածան նույն տեղում, դա նշանակում է ոչինչ չանել։ Բայց մեր կադրային քաղաքականությունն էլ այո, իդեալական չէ, բայց շատ կարևոր է, որ մենք չենք վախենում դա խոստովանելուց։ Եթե մեր կառավարության գործող բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ քրեական գործ է հարուցվում կոռուպցիայի մեղադրանքով,
Այո, դա խոստովանություն է նաև ինչ որտեղ եւ տեղի են ունենում ձերբակալություններ, որ դա իդեալական չի, բայց ասում են Շուշին տվեցինք, Շուշին ճիշտ է, անարժեք բան է հայերի համար, բայց ավելի արժեքա որ մի հատ զինվորի կյանքն է, որ գերության մեջ է, որ շրջափակման մեջ է։ Շուշիի համար արժի թեկուզ մի հատ զինվորի կյանքի հետևից են գնել։ Զինվոր տան։ Շուշին վեկալել են։ Մենք բոենք տվել Շուշիի մեջը։ Հրադադար եղե մեզի պես տեղը խաբաս չեն եղել Շուշին տվել են։ Ինչպես է վերաբերվում այս փաստաթղթի ստորագրումը։ Շատ լավ։ Ինչպես կներեք Փրկության փաստաթուղթներ, ստորագրումները, Արցախի ազգների մի մասը հանձնվի։ բոլոր լրիվ զինվորների փրկության համար աստորագրվել է Բայց ասում են այդ փաստաթուղթը։ 4000-ից ավել զոհ կա։ Մի 4000-ից ավել զոհ կա, պատերազմ առանց զոհերի չի լինի։ Փաստաթուղթը թե զինվորների կյանքը։ Ավելի շատ են քուրի ջան։ Այսօր ասում են Շուշին տվեցինք, Շուշին ճիշտ է, անարժեք բան է հայերի համար, բայց ավելի արժեքա որ մի հատ զինվորի կյանքն է, որ գերության մեջ է, որ շրջափակման մեջ է։ Պահանջը այսօր պահանջում է մեր պետականությունը, որ ապակայունություն չլինի մեր երկրում։ Մենք կանգնած ենք մեր պետականության հիմքերին, կողքը, վարչապետի կողքը։ Վերաբար խոսում է քաղաքացիական պատերազմի մասին, առաջին նախագահն է անդադահազանգում, որ դրա վտանգ կա։ Դուք հա վարչապետի աջակիցներից եք, դրա վտանգ տեսնում եք։ Ոչ։ Չեմ տեսնում նրա վտանգը ու ինձ թվում է, որ պետք չի հասցնել այդ գործողությունները, որ նման բան լինի։ Առաջինը չկա կողմ, որը լինի, որովհետև այդ կողմը կեղծ կողմը, կեղծ օրակարգ է սարքել։ Այդ օրակարգը պահանջը չկա հասարակության մեջ, որ նման բան իրանք ինչի որ հրահարում են, չկա նման բան։ 6000 հոգին ես համարում եմ, որ շատ փոքր թիվ է, որպեսզի պահանջի, ասենք 80% ձայն տարած վարչապետի հրաժարականը։ Հայաստանի Հանրապետության հրապարակը ամբողջությամբ լցրած վարչապետի հրաժարականը։ Այսօրվա դրությամբ պետք չի այսօրվա ղեկավարին մեղադրել։ Մենք այնքան տառապանքներ ենք ունեցել 10-20 տարի, որ պետք չի։ Մենք եկել ենք սատարենք մեր վարչապետին։ Եթե նա այսօր հրաժարական տա, մենք նրանք կոչենք դավաճան։ Նա իրավունք չունի հրաժարական տալու։ Չկա է ձև մարդ, որ միասնական տեխնացու դառնա։ Երբ որ կունենան է ձև տեխնացու, թող ներկայացնեն խոսենք։ Ով է իրանց տեխնացուն։ Վազգեն Մանուկյանն է, Վազգեն Մանուկյանը այդ տեխնացուն չի, որ կարող է միասնական տեխնացու որպես ներկայանա։ Միասնական տեխնացու է իրանց 14, 15, 16 կուսակցությունների համար։ Կներես եղբայր։ 14-15 կուսակցությունների մի հոգանոց կուսակցությունների համար։ Թող այդ չներկայացնեմ ոչ մի դեպքում, որ այդ հանրության պահանջն է կամ հանրության ինչ որ աջակցություն ունի։ Մարդիկ շատ ծանր էմոցիոնալ վիճակում են կապված պատերազմի հետ եւ այս պառակտումները, որը փորձում են հրահրել լրատվամիջոցներով այդ 16-17 կուսակցությունները, բերել են մի իրավիճակի, որ հանրության մոտ զայրույթ է առաջացել, որովհետեւ քաղաքացին գնում է, ասենք, անատոմիկ, որպիսի հանձնի ԴՆԹ տեստ եւ իր հարազատին ճանաչի, փողոցը փակում են մի քանի հոգի եւ ասում են, որ սա հեղափոխություն են իրականացնում ժողովրդի։ Մենք հայերը մեկ խաչ ենք։ Նիկոլը Չենարն է։ Նիկոլը մեր ասվածն է։ Մենք ես քեզի գիտեմ, որ ես Ջորջ Չինգինը ամեն այնձի գիտեմ, մենք զինվոր ենք Լիբանանցի եւ ամեն ինչ շատ գրվածա մարդիկ են մենք։ Նիկոլը Էրտան է, գիծած եք։ Նիկոլը Էրտան է, ինչ որ մաֆիաներ կան իդ պիտի կան, Հայաստանը 40 տարի յետե պիտի դառնան։ Նիկոլը մեր ասվածն է, ով որքան է իր գլուխը պիտի ջարդենք։ General ասած, հատիկ ասել, չես ազգաններով ասել ովքեր են։ գիտեք, Նիկոլովի է հողերը տվել։ Նիկոլան դրա համար է հողերը տվել, որ 25,000 հոգու կյանք փրկի։ Անե դոքտեր է։ Անե մենք ծերի մենք տվել
Փաշինյանը փրկել է ժողովրդին, օրս Ազիզարը։ Ես ներկա մարդ առաջի օրվանից մինչև վերջի օր ընդդեմել եմ։ Այդ ոնց էլա վերջի օրով ես ընդե դիրքերում ստարտեն աթորեն ջարդեմ կրվող տղ, այս սուտի կրվող տղեկը։ Կրվող տղեկը այս տղեկն են, որ հենց իմաստ է կայնած են Նիկոլի կողը։ Իսկական վարչապետը Նիկոլն է, ախմեր, փրկեց է ժողովրդին։ Թողար 2-5 ժամ հետո փրտում են սաղ մեր երեխեքին։ Մեզ էլ հետ է։ Էդի ճիշտ էր, իսկական հերոս մարդ է այս Նիկոլ Փաշինյանը։ Հորս արել, Նիկոլ, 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 Նիկոլ։ Երբ որ ես նույն Ղարաբաղցիք եկան մտան նկարվան ընդե ու զորքի նսին որ երեխան թախեք, ստե ձեր տեղը չէ մի կրվեք, տվին Ղարաբաղը բրծան, հիմ եկան ստե խելջեցություն կցեն, եկան հիմիստերն ուզում թշնամությունն են, ես հողլ, ընդեղ տվին բրծան եկել են հիմիստեր տալու, հավաքին մեր Նիկոլի կողը, Նիկոլը մենակ է, ու իր այդ քիչ մարդիկ, հոմ մնացածին լարեն թողետան ես երգրից, Հազդաններով զինվորը շուշի կանած, դուքի դեմը չարան, աչ 120 հոգով, հետո թուրկերին ջարդվեն, հարի 3 օրա դենցան բրեք շուշի պատերազմեն, ում շատ հոգր թվով ջարդվեն, թող մենակ մեզի չխանգարեն ես Ղարաբաղցիք, թող իրանց գլող դարնիդան երգիր, թողան մենք մեր Նիկոլի հետ մեր հարցերը լուծենք, մեր հաղթանակին եք հասնուց եթե հարուտով, ես պատերազմը վերջացած չէ, պատերազմը տամենը նա թեթև պաուզա, ժողովուրդ, ես շել եմ, մեր դեմից Մեր դեմից պիտի թուրքը փախնի ու մենք էլ կանք ստե հաբարդ ոչ թե այսօր մենք այս Քելբաջարի տարածքի եղած դուքև եղնիմի հետ մեզ տանջի հոգնավար չենք հաղթանակած զինվոր ենք աստե թևեն ես բան կզգտած զինվոր ենք բարժե զինվորին հետ օրը գցի մենք դարել ենք աշխարհի ամենայն ոչ մարդունակ բանակի զինվորը, որ մենք հվարտացել ենք, որ աշխարհի ամենաուժերը մենք ենք, զինվորին ենք եղել։ Մենք ատորի համար մեզի թևա թափ են, մեզի բանել ենք, հետո արդեն մեր զինվորը չուզում Հայաստանի սահմանը պահե, որ դեսում է, մեկը Ղարաբաղցին պետք է մեկը չէ, Չես տաղատորին կրիվ են Եդի շավոտուք թո դնեն նստեն են համբալները Մենք մեր հողիցին Մենք այլով մեր հողիցին, մենք 1000 տարի պատերի տագը կանեսն ենք, և պետք է հետոնոր մենք ասապ Եկե հազիվ հասել են պինչ պայինք մեր Շալարերով Կպայինք կիլոմետր, 100 մետր ու ցելի սաստավով Ոչ թե թողայք կրնայք, կայք սելֆի արիք նկրցիք ձեր կնանիքին Կայք մերեն սաման պայիք, լավ տղայիք, կայք սաման պայիք, ոչ թե ստե ատոր ջարդեիք, արա Դեն երկու բարել դու ուժեղ կրված տղես ասել Աղբերս, ասիք մտել են ընդեղ դիրքերը, ասել են մտել են, են վիտոն է սրիկաները, մտել են ընդեղ, բա Նիկոլեսի ծախել է, հել եք դուս, դիքը տենց սրիկաներ Հայերը մեկ հայերը մեկ խաղ չէ, ով որ պոս կան է ինքը խաղ չէ, ով որ մաֆիա կաչիվի կան է ասկատ իչտե, ինքը պոս է, ով որ էլա, զարգան էլա, սերջ էլա պան, ասում պոս մարդիկ են, մեկ խաղ չէ, մեկ խաղ չան, սալեբինյուն, խաղ և չղային խաղ չէ, ով որ էլա, սիկիմա կսեն տերգեն, սիկիմա երենք լագոտ մարդիկ են, 3000 ոսե կրկնեն, գերտան գահաչ են, Կակ տողը դեն այլևս, մենք հայ ենք, աս հայը պիտի շնենք և մեր Այս հայեն ասում Իրանց հերոսի տեղ են դրեն Մենք ասանք են, ով որ էլա թողելա, սիկիմա գեցեն, ենեք սիկիմա մարդիկ են, լագոտ ասանք են, մաֆիա, կաջիվի մարդիկ են, բաս Ամենակարևոր բանը վստահությունն Ժողովուրդը պետք է 100%-ով վստահ լինի, որ այս կառավարությունը բացառված է Իրանից որևէ բան թաքցնի Կրնի դա կորոնավիրուսի մասին, մենք մեր թերություններն չենք թաքցնում, ձեզնի ժողովուրդ ջան Եկեք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում եղել է, դեռևս կա, շարունակում է և դեռ որոշ ժամանակ դեռ կլինի հետևյալը, որ Հայաստանում պաշտոնյաները շատ արագ ձեռք են բերում, այսպես ասած, իշխանի և բդեշխի բարդույթ Եվ մեր խնդիրն է, այսինքն տիրողի բարդույթ են ձեռք բերում Մեր խնդիրն է, որ այս պետական պաշտոնյայի, այս իշխանի և բդեշխի բարդույթը փոխակերպվի, էլի կներեք այդպիսի ձևակերպման համար Հիսուսի բարդույթով
Ընդհանրապես ցավոք սրտի չնայած գուցե ոչ ցավոք սրտի մենք իդեալական չենք եւ դա լավ է որովհետեւ գիտեք երբեմն ես մի հատ էսպիսի արձանագրում եմ արել օրինակ ես կարծում եմ որ յուրաքանչյուր մարդու ամենամեծ ուսուցիչը իր սխալներն են ամենամեծ ուսուցիչը ես գոնե այդպես եմ ընկալում որտեղ երբ որ քո միջավայրում իդեալական է դու փոխվելու եւ փոխելու անհրաժեշտություն չունես Այսինքն դա իդեալականությունը լճացման կարևոր նախապայման է։ Հետևաբար պետք է լինեն անընդհատ սխալներ, պետք է լինեն անընդհատ ձախողումներ, այլ բան, որ այդ սխալները եւ ձախողումները հանկարծ ճակատագրական նշանակություն չունենան։ Ինչպես Հիմա ժողովրդի կողք կլինեմ։ Այսինքն Փաշինյանին աջակցելու, թե Այո, միայն աջակցելու։ Լյուբոյ կրված տղա աջակցում է մեր վարչապետին։ Իսկ մնացածով որ գոռում է սուտի հավե գոռացողներ են։ որտեղ եք կռվել եւ Ջաբրայիլ։ Այո։ Տեսեք, շատերը նաեւ այստեղ հավաքվածները վարչապետի հասցեին հնչեցնում են մի շարք խոսքեր։ Քաք են ուտում։ Սախտորով, չէ, կակուտելը նորմալ է։ Հա, դա նորմալ երևույթ է։ Դուք ինչ կարծիք ունեք, պիտի ստորագրվեր այդ փաստաթուղթը, թե ոչ։ Այո։ Ինչու։ Սախտորով, չէ, կակուտելը նորմալ է։ Հա, դա նորմալ երևույթ է։ Դուք ինչ կարծիք ունեք, պիտի ստորագրվեր այդ փաստաթուղթը, թե ոչ։ Այո։ Ինչու։ Որ 30,000 հոգի որ տաղագան տուն։ Ինպես 30,000 հոգի ինպես տղա պետք է գային հասնեին իրանց ընտանիքին որ փաթաթվեն 3 հատ անչափահաս երեխա ունեն չգայի հասնեի ոչ վայենկոմատ նաղերգենցի ինձի վայենկոմատ նաղերգե ու ես գնացել եմ իմ հայրենիքի պարտքը տվել եմ կռվել եմ ինչը վերջի падրոնը խփել եմ չեմ բերել падրոնը պրծելա թողը եկել եմ տուն վատ եմ արել մնայի մեռնեի Երբ եք եկել։ ամսի 24-ին Այո, չէ, հոկտեմբերի Ամսի 8-ին գնացել եմ 24-ին հետ եմ եկել Հոկտեմբերի 8-ին գնացել եմ, հոկտեմբերի 24-ին հետ եմ եկել Կներեք, դուք ասացիք, որ պիտի ստորագրվեր փաստաթուղթը, որովհետև պիտի մարդիկ կռվեին։ Այո Մենք ընդ էինք կռիվ տալիս, էլ ստեին ջարդում Շատ ճիշտ արի, որ ստորագրել 30,000 հոգի տաղա չգար իր հասնել իր օջախին Դա էր, որ ստորագրել Չգային հասնեին այդ տաղեքը, ինպես տաղա են, մի հոգի ես եմ 30,000 հոգի, 29,999 մեկը ես եմ էլ է Չգայի հասնեին տուն իմ օջախ, իմ երեխեքին փաթաթվեի պաչեի Մի հոգի ես եմ 30,000 հոգի, 29,999 մեկը ես եմ էլ է Չգայի հասնեին տուն իմ օջախ, իմ երեխեքին փաթաթվեի պաչեի Շատ շնորհակալություն Նիկոլ Փաշինյանից, որ ստորագրել գոռում մոռում են Ինչ է գոռում Թոգային հետս падրոն լծեին Թոգային հետս падրոն լծեին Թոգային մի հատ ջուր բերեն խմեի Թոգային մի հատ չգիտեմ հաց բերեին ուտեինք Սովա սարավ անտեր ու դուս մնացել ենք ընդ Կարակում ենք Մտնում ենք առավարության շենք են ջարդում Հատելու ժամանակ էլ չեն ունեցել, որ ուզում եք իմանալ Հագնվել են նաև այն տարածքները, որտեղ որ փամփուշտ չի գրակվել։ Դուք դրան կողմ եք եղել, օրինակ Խարվաճառը։ Մեր մոտ հանձնված տարած չի էլ Մենք սաղ կրվել ենք Մենք սաղ կրվել ենք Խարվաճառն եմ ասում, մենք սաղ կրվել ենք Հա, Ջաբրայիլում Խարվաճառը Ջաբրայիլն է Ոնց ոչ Բանը Քալբաճարն է Ջաբրայիլը, հա, խառնեցի Հա Քալբաճարը Ջաբրայիլն է Հա, խառնում եմ ոչ եմ մի խոսքով կարող է խառնում եմ Կարող է խառնում եմ, բայց 100% Քալբաճարում 98 հոգի 8 կիլոմետր լինիա ենք պահել Ես իմ գումարտակի բանի օբշի գումարտակի սպառազինության պետն եմ եղել, բայց բացի այդ էլ ես եղել եմ մեր վաշտի օբշի սպառազինության պետը։ Ես եմ մատակարարել զենքը։ Տավել եմ մատակարարել եմ, հետևներից էլ գնացել կռվել ենք, սաղս փրտել ենք։ 1200 հոգի պարկասրել ենք։ 98 հոգով։ Մենք գաղութում ենք մեր վարչապետի համար, որ դուք առաջ եք Հնարավոր չէր, չեն բերում զինամթերք։ Եթե զինամթերք չեն բերում, որ դու կրակես։
Մեկ մեր մասին է խոսքը։ Մեկ մեր մասին է խոսքը։ Մեկ սաղաս մի բան եք ուզում։ Ես օրինակ Լեհաստանից եկել եմ, գնացել եմ Ճակա։ Գնացել եմ իմ աղբերների կողքը կայնել եմ։ Մի հատ բաց ճշմարտություն կա։ Եթե այդ մարդը 2.5 տարում այդքան բան արեց, որ ես լուբոյ տեղա, որ եղել է առաջնակից, իրա կաշի վրա նզգացել է։ Ուրեմն ցավները տանը, մենք դինեց անենք, որ Նիկոլին հանգարց խաթրի չկա։ Նիկոլին ոչ մեկ չի տանը չկա խաթրի։ Եթե մեկ է դու Նիկոլի խաթերի կպնողը էստեղ տղեկիս է կպնում։ Մենակ ես քաշելի լիքը մարդիկ։ Եթե Նիկոլի գիշեր էր անոնի չեն տալու, մենք Ատրի մենք կորսում ենք են որ խոսքի մատիկով Նիկոլը լավ մարդ։ Ուրեմն ասել, մենք պետք է բայենք մեր Նիկոլին։ Մենք պետք է մեր Նիկոլի կողքանենք։ Անգար ֆիակերայց։ Յոգեգո անգար մեր Նիկոլին մեկ ուզում եմ։ Այսօր սան բանակը Սալմանից հետ բարանդո հասնենք։ Մենք պետք է հզորանանք տղեկ, անկախ դրանից։ Եթե 5 տարի ժամանակ ունենք, մենք պետք է հզորանանք, որ մենք կարանանք, եթե մի հատ էլ ունենանք շանս, մենք այս շանսը կարանանք օգտագործենք։ Անուն մեր պետությանը, անուն մեր երեխեքի ապագայի տղեկ ջան։ Այս է ճիշտը մտան Հայաստանը դեր։ Էլ ցավը Գեներալ Նիկոլը մերն է։ Ցավը տանեմ։ Աստե հավաքված տղեկ քարի վրա ննող տղեկ են։ Աստե հավաքված մարդիկ ու լիքը մարդիկ ովքեր որ մեր վարչապետի պահանջով գնացի, որովհետև նա խնդրեց որ գնացեք ձեր տներով։ Չէ, տեսա թե չէ։ Մեզի պետք չի անկարգություն, մեզի պետք չի, ասենք հավասարվենք այն մակարդակին, ովքեր որ մեռան մարդիկ ասելով, ելեք հավաքվեք, գնացեք ճոմա գարեք։ Ոչ մի բան չարեցին, մի հելը բան են պահանջում։ Իրանք ընդհանրապես խոսալու տեղ չունեն։ Իրանք ընդհանրապես ոչ մի բանով չեն առաջնորդվում։ Ոչ մի բան իրավունք չունեն։ Մենք բոլորս հավաքվել ենք ստեղ, որպեսզի սաղ աշխարհը տեսնա, որ մենք Նիկոլի կողմնակից ենք ու թույլ չենք տալու։ Եթե օրը գա պահը գա հենց, օրը գա պահը գա Աստված շանի։ Հեսա մնացած զորքները գալու սաղ Նիկոլի կողմից։ Ժողովրդյան միատել է բանասում, այսօր ուրեմ Սպյուրքը, ես 20 տարի ապրելով Սպյուրքում, այսօր ես իմ տուլտեղ գործ մանր երեխեքի թողել եմ, եկել եմ, իմ ժողովրդի կողքը կայնելու համար, այսօր սաղ Սպյուրքը մի մարդի պես հայազգի մեջ չի կայնացա, Նիկոլ Փաշինյանի մեջ չի կայնացա, հետի թող սաղի բանը, հետի թող սաղը Ուրեմն լսեք, ուրեմն այն չգիտեմ, ընդեղի կանգնած չգիտեմ, կենթանի բան, սենց ինչ-որ, չգիտեմ, շարժական իրեր, ուրեմն, այսօր այսքան տղերքը, որ պոստ են պահում,
Այն պոստերը, այն տարածքները, որ վերահսկողության տակ է, այն կարգին տղերքի կողմից, հակարծ ոչ մեկ կյանքում ոչ չմտածի, որ ինքը այդ հողի վրա ոտա դնելու։ Այդ հողի վրա ոչ մեկ հող ոչ չի դնելու։ Այդ հողի վրա մենք ցույց ենք տալու այդ վիժվածները ոտը։ Մենք ենք պահում այդ մեր հողը, մեր ջուրը։ Ուրեմն ես երկու օրով ու բանենի եմ եկել Դավիթ Բեկից, պոստերից, հեսա ապսի 20-ին, 22:00 պետք է լինեմ այնտեղ։ Ուրեմն ինչքան լավ տղա կա, եթե այդքան դուխով տղեր կան, ես ընդը պոստ եմ պահում իմ ընկերների հետ, 30 հոգանոց ջոկատ ենք, եկեք մեզի միացեք, մենք ամեն գիշեր 50 մետր գնում ենք առաջ, արդեն դարել ենք հեռավորությունը Թուրքիա համդեպ 150 մետր, հեռավորությունը արդեն Թուրքիա հետ, մենք ինչքան կարում ենք եթում ենք առաջ, ես իմ ուվալնենի թուղթնա, ես համսի 20-ին գնում եմ Դավիթ Բեկ, եկեք հետը, ինչքան լավ եղած կա, ինչքան բնավիկը սաղած կա, աղաչը Լսեք, մի հետ սաղդ լսեք։ Ժողորջան, Ստալյանների ձենից եք ինչ է մեր ուղեք հետ տրակում ասը, լսում եք։ Ստալյանի ձեներից ուղեք Ես մեր ախպոր ասացը վերաբերվում են մարդկանց, որ միջև այսօր որ շիվա չեն արե, առաջնա գծի համար, ու այդ մարդիկ տները նստած խասում են, թե եվ բդի թուրքը, ասի Հայաստանի սահման, նոր իրանք զենք վեկանաշում։ Իրանք բաղկվան են կան սեղանների կան, որ գիշերը ժամինին հելեն հոկտեմբերի 27 կազմակերպել, ուզում էին թազա հոկտեմբերի 27 արել, այսօր ասում են ռուշկեկից եք խոսում կառավարությունը, այդ մարդիկ ողի չխոսան, դուք եք եկեք, կառավարություն են եկել, մարդիկ ասում են եկել ենք նիստ կայացնենք, որոշենք, այս ժողովրդին այս սեղից հանենք, դեղը վիճակում ենք, ասում են ռուշկեկից եք խոսում, գայք ձեր աթորների տիրություն անեիք, որ չջարդեն, արա հոկտեմբերի 27 էիք անում, մտել էիք կոտորելու։ Արման Թաթոյանը ասում են Նիկոլը բան անում, մարդկանց մեջ եսի միջ է տարածում, էլի, որ մարդիկ, չգիտեմ, մեկը մեկին լարված ըլնի, եսի միջ ըլնի, Արման Թաթոյան խիչը դատապարտեցին, որ ազգային ժողովի նախագահի գցել են քաթուտակ, ասում են մորթեք, երեխային ավտոյի մեջ, ասում են ավտոն շուտ տվեք մորթեք այդ մարդը, դատապարտեիք, մի հատ կուսակցություն թո դատապարտեիք, 17 վիժված կուսակցություններ թո դատապարտեիք, Ֆրանսա համայնքներով մի հատ հարցն է, որ մի սովորական գյուղացին, որ ինչ-որ մոդի մոտ չի աշխատում, ինչ-որ մեկը ասում է ես Երեք ենք մենք պոստերից մենք միչև իշնելս մենք ասենք ասել ենք, որ մեր վարչապետի կողմեն, քանի որ մենք ընդ գտնում ենք սաղից, ստե հավաքվածներից բոլորից լավ գիտենք ինչ է կատարվել, որը որից հետո է, մենք առաջինը որ ցույց անողերն ենք, մենք դենենք, քանի որ մենք եկեց սնայրադը տեսե, մեր վրայա մինամյոտ ընգե, կասետային զենքերը, առաջի ցույց անողը մենք դենենք, բայց այսօրվա դրությամբ շատ հիասթափված ենք մեր հայ ժողովրդից, որոնք չեն հարգել մեր են բոլոր զոհված ընկերներին ու ցույց են անում։ Մարտիրոսյան անձանին ծնվատի, ես Արադ մարզից եմ։ Որտեղ եք եղել ընդեղ։ Ընդեղ եղել եմ Ջաբրայելին եմ։ Ամեն ինչ տեսել ենք, ստև հավաքվածներից հարգեք, այն որ տեսել ենք։ Այդ 17 կուսակցությունն է, ինչա, չգիտեմ ինչ են ասում, խիտվի, եթե տենց ասող եք, գայք մեր կողը կանգնեք, որ մեկ էլ չգիտեմ, այդ որ ասում են չտայք, այդքան զոր չունենք մենք, 18-20 տարեկան իշքա կրվի, այդ տղեկը մեռան, պրծան գնացի։ Հելի հիմա ասում Ձեր անուն ազգանունը։ Աշոտ Բաբա։ Ես եթե կարելի է Չէ, մենք չենք վախենում։ Չէ, մենք էլ վախենում։ Իրենք անցած առայող երեխեքին անել են պոստեր, որ իրենք կյանքուսկի չգիտեն, կրակել չգիտեն։
իրանք տանգիստ են օրինակ բերել են պիխոտի տակ են գցել ասում են դե գնացեք առաջ որ այդ մարդը տանգ է կրակել է սովորել ոչ թե չգիտեմ ավտոմատ կամ սնայպեր կրակել է սովորել Թարգեք էսի չեք էսո 40-ը չելը ժողովրդի այսօր դիակներ են բերում չի կարելի վերջի զորքան դիակներ այսօր անդուտումատ բերեք թող ժողովրդի դիակը բերեն հասցնեն իրաց ընտանիքներին այսօր մենք ենք տեսել ասում աստու պարկ սաղ պարկ ենք մնացել ժողովուրդ ջան պետք չի էդի թարգեք տոյտա նեկա Նիկոլի կողին են բանակը Նիկոլի կողին է Աստե հավաքված տղեկ քարի վրա լրող տղեկ են Աստե հավաքված մարդիկ ու լիքը մարդիկ ովքեր որ մեր վարչապետի պահանջով գնացին, որովհետև նա խնդրեց որ գնացեք ձեր տներով, չէ՞, տեսա թե չէ։ Մեզի պետք չի անկարգություն, մեզի պետք չի, ասենք հավասարվենք այն մակարդակին, ովքեր որ մեռան մարդիկ ասելով, ելեք հավաքվեք, գնացեք ջոմա դարեք։ Ոչ մի բան չարեցին, մի հələ բան են պահանջում։ Իրանք ընդհանրապես խոսալու տեղ չունեն։ Իրանք ընդհանրապես ոչ մի բանով չեն առաջնորդվում։ Ոչ օրեկա պահագա Աստվածաշանի։ Եսա մնացած զորքին է գալու սաղ Նիկոլի կողմը։ Ժողովրդյան, Ժողովրդյան, միատել է բանասում, այսօր ուրեմ Սպյուրքը, ես 20 տարի ապրելով Սպյուրքում, այսօր ես իմ տուլտեղ գործ բաներ երեխեքի թողել եմ, եկել եմ, իմ ժողովրդի կողքը կայնելու համար, այսօր սաղ Սպյուրքը մի մարդի պես, Հայազդի մեջ չի կայնացա, Նիկոլ Փաշինյանի մեջ չի կայնացա, հետի թող սաղի բանը, հետի թող սաղը կաղացաների ակալի Չեք թափսում թերություններ, այո մենք ունենք պաշտոնյա, որ ներգրավել է կոռուպցիայի մեջ, մենք ասում ենք, խոստովանում ենք, դա մեր սխալն է, դա մեր թերությունն է, բայց ինչի չենք թափսում, որովհետև մենք խոստացել ենք, որ չենք խաբելու, այս վերջերս ես խոսեցի, երբ որ խոսում էի դավաճանության մասին եւ դավաճանների մասին, որոնք նույնպես եղել են եւ հնարավոր է լինեն մեր իշխանության մեջ, մասնավորապես իրավապահ համակարգում, ըստ էության դա էլ է խոստովանություն է, սխալի խոստովանությունը եւ սխալ ընդունելը, բայց հետո որ այդ թեմայով մեկ-մեկ մտածում տանջվում եմ, ինձ էլի օգնության է գալիս Սուրբ Գիրքը, ավետարանը, որ ասում եմ, բա եթե դու ի վիճակի չես այնպիսի կադրային քաղաքականություն վարես, որ դավաճանություն չլինի, բա դու որքանով ես ի վիճակի, օրինակ, ղեկավարել երկիրը, ղեկավարել կառավարությունը, ու Սուրբ Գիրքը ինչով է գալիս օգնության, ասում նույնիսկ Հիսուս Քրիստոսի ընտրած կադրերի մեջ դավաճանել պարզվեց կար, այնպես որ եթե նույնիսկ Հիսուսի վիճակի չի եղել անդավաճան կադրային քաղաքականություն վարել, մեծ ամուսություն կմտածենք, որևէ վարչապետ կամ կոնկրետ ես կարող եմ այդպիսի քաղաքականություն վարել։ Ինչ նկատի ունեմ սա ասելով։ Սա նկատի ունեմ ինչու հենց Հիսուսի բարդույթով։ Որպեսզի յուրաքանչյուր պաշտոնյա հասկանա, որ ինքը եւ ծառա է եւ տեր է միաժամանակ, որովհետեւ այդ երկուսը մեկը մյուսից անջատելով պետական պաշտոնյայի կարգավիճակում չի լինի բավարար չափով օգտակար, որովհետեւ եթե մենք այնպես անենք, որ պետական պաշտոնյան միայն ծառայի
չափանիշներով առաջնորդվի, սա նշանակում է նրան բերել մի վիճակի, որ ինքը ի վիճակի չի կայացնել որոշումներ եւ ունենալ պետական համակարգի կազմալուծում։ Եվ հետեւաբար ինչով է Հիսուսի կերպարը լավ, որ ինքը ծառա է եւ Տեր է միաժամանակ։ Նա ծառա է 100%-ով եւ Տեր է ինքանով, որ կարող է կայացնել որոշումներ եւ կարող է իր որոշումների տրամաբանությունը բացատրել ուրիշներին եւ կարող է այդ որոշումների տրամաբանությունը հարազատ դարձնել ուրիշներին։ Ես հրաժարականի մասին մտածելու կարիք չունեմ այնքան ժամանակ, քանի ունեմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի վստահություն։ Հայ ժողովուրդը իմացեք, միջև վերջ գալու ենք, միջև վերջ։ Դաժե Հայաստան չէ, մերոնցից է, Հայաստանը մերն է։ Հայաստանը մերն է, Հայաստանը։ Ղարաբաղից հետո գալու ենք Երևան։ Մեր հողերը մնացել է։ Ղարաբաղից հետո գալու ենք, դες ինչ են գալնելու։ Հասկացար չէ, շններեք, շուն եք, միջև վերջը գալու ենք, Ղարաբաղից հետո գալու ենք Հայաստան, որ ձեզ Հայաստանն է, չէ, մեր մայ Հայաստանն է, մեր մորերը, հորերը, տատիկները, մերոնցը սաղ ենտեղ են մահացել, շոպայողը միլլատ է։ Շատերը հիմա նաև այսպիսի հարց են շրջանառում, իսկ ինչու հրաժարական չտվեցի այդ թուղթը չստորագրելու համար, որովհետև դա կնշանակեր դասալքություն, դա կնշանակեր հանուն զինվորի դժողային առաքելություն կատարելու պարտավորությունը թողել մեկ ուրիշի ուսերին, այն հույսով, որ հետո կասեին, թե վարչապետ Փաշինյանը այնքան հայրենասեր էր, որ այդ ստորացուցիչ թուղթը չստորագրեց, իսկ այս մյուսը թուլամորթ ու դավաճան գտնվեց եւ գնաց նման ամոթալի քայլի։ Նաեւ այն պատճառով, որ ինչպես ասացի, որոշումները պետք է կայացվեին ժամերի ընթացքում։ Հայրին, մեր մարմինը հիվանդանալ գիտի, ծերանալ գիտի, շատ ֆունկցիաներ, որ կատարվում էր երիտասարդ տարիներին, երբեմն լավ չի կատարվում, արդեն տարեց ժամանակ։ Աչքերը, տարբեր ֆունկցիաներ, եւ հիմա մեր ձեռքերը ուղղում ենք քեզ։ Եվ մենք վստահ ենք ու գիտենք, որ դու ներկա ես քո Սուրբ Հոգով, որովհետև այստեղ որևէ ուրիշ բանի համար չենք հավաքվել, բայց միայն դրա համար, որ մարդիկ հանդիպեն քեզ եւ իմանան, որ դու Տեր ես ու Փրկիչ։ Եվ հիմա Տեր մեր ձեռքեր ուղղելով քեզ խնդրում ենք։ Ես խնդրում եմ ամեն մեկի համար, որ այս դահլիճում է, եւ մեզ դիտողների համար։ Խնդրում ենք քեզ, քո խոսքը ինչպես ասել ես, հենց տենց կատարվի։ Տեր Աստված, թող աշխարհը զորություն չունենա մեր տրամաբանության վրա, մեր մտքի վրա։ Տեր Աստված, մենք մերժում ենք ամեն կասկածը, որովհետև կասկածելով վիրավորում ենք քեզ եւ քո խոսքը զրոյացնում ենք։ Այլ հիմա մենք որոշում ենք, պիտի մեր կասկածի վրա կոնտրոլ դնենք ու հավատքով լինենք, որ քո խոսքը կատարվի, որովհետև դու ուզում ես, որ դա կատարվի։ Եվ հիմա իմ Աստված, խնդրում եմ Տեր, որ
որ տեսնելով մեր սիրտը, տեսնելով մեր ձեռքերը, Տեր Աստված, հպվես ամեն մեկից հպվես եւ վերականգնես այսօր, Տեր, մեզանից ամեն մեկին, այրան ճնշում կլինի անոթների, պատերի ուրեմն նստված կլինի, Տեր Աստված, սրտանոթային խնդիր կլինի, սրտի աշխատանքի խնդիր կլինի, Տեր Աստված, լյարդի ֆունկցիա կլինի, ամեն օրգանները, Տեր, բերում եմ քո ձեռքերի մեջ եւ հիմա խնդրում եմ, Տեր Աստված, որ կարգավորվեն ամեն օրգանները, Տեր Աստված, ամեն թերությունները վերանա, ամեն ֆունկցիան կարգավորվի, նաեւ եթե ավելորդ բաներ կան, Տեր Աստված, գոյացություններ եւ որևէ ինչ որ այդպիսի բաներ թող հիմա Հիսուս Քրիստոսի անունով անհայտանան, սա ասում ենք քո առաջ Հայր, մեր Տիրոջ Հիսուսի անունով եւ դու ես մեր Աստված ու մեր Փրկիչը, Տեր, հռչակում ենք քեզ մեր կյանքի մեջ իրական Աստված, իրական Տեր ու Փրկիչ, նաեւ շնորհակալ ենք, որ դու մեր փոխարեն վերքեր ստացար, որպեսզի մենք կարողանանք բժշկվել, հարգելով քո ամեն արածը, այսօր ասում ենք, այո Տեր, թող շաքարային դիաբետ անհայտանա, թող բաշխային ամեն տեսակ հիվանդություններ անհայտանա, Տեր, հոդերը թող բժշկվեն, ամեն հոդերը, ամեն խնդիրներից, թող կոտրվածքները, Տեր, հրաշքով իմաստված, վերականգնեն եւ այդ ոտքեր, այդ ձեռքեր, այդ ողերը, թող իմաստված գործեն առանց ցավի, առանց խնդրի, թող նյարդային համակարգը բժշկվի, քո որդու Հիսուսի անունով իմաստված, Տեր, մենք հռչակում ենք կատարյալ բժշկություն Հիսուս Քրիստոս Տիրոջս անունով եւ թող անունդ բարձրանա այս մարդիկ այսօր վերադառնալով իրանցուն թող իրանց տան օրհնությունը վերականգնվի, թող քանդվի դեպի գործեր Հիսուսի անունով, անորեն մենք քեզ հեռացնում ենք այս մարդկանց կյանքերի մեջից, նրանց ընտանիքների մեջից, նրանց բնակարանի մեջից եւ ինչ որ կապանք կա, ինչ որ կախարդություններ կա, ինչ որ թուղթուգրեր կա, ինչ որ անեցներ կա, թող քանդվի Հիսուսի անունով եւ մտնելով այս մարդիկ իրենց տուն թող հռչակեն, դու իմ Աստվածն ես եւ իմ տան Տերն ես, իմ զավակների Աստվածն ես եւ մենք քեզ պիտի պաշտենք, սիրելի Աստվածս, օրհնում ենք անունը եւ փառաբանում ենք քո սուրբ անունը, Հայր Հիսուսի անունով մեր դիտողների վրա թող հոգի լինի եւ ամեն մեր դիտողները թող հռչակեն, այո Տեր, դու ես իմ Աստվածը եւ դու ես իմ Տերը, Տեր, թող փառավորվի քո սուրբ անունը այսօր եւ հավիտյան, ամեն մեկիս կյանքի մեջ եւ բոլորս ասացինք, այո Տեր, թող փառավորվի քո անունը, ամեն։